Առաջինի եթերում չտեսնված կինոն է, ես Ռաֆի Մովսիսյանն եմ, բարի երեկո։ 2005 թվականին է նկարահանվել Արահետ լիամետրաժ խաղարկային ֆիլմը, ռեժիսորը Ռուբեն Քոչարն է, և չտեսնված կինոյի այսօրվա մեր թողարկմանը ներկայացնելու ենք այդ ֆիլմը, և տաղավարում հյուրընկալել ենք ռեժիսոր Ռուբեն Քոչարին և Նարինե Քոչարին, ում առաջին քայլը մեծ կինո եղավ հենց այս ֆիլմով, եթե չեմ սխալվում, այդպես է, չէ՞ Նարինե։ Այո։ Շատ ուրախ եմ ձեզ տեսնել չտեսնված կինոյի տաղավարում, շնորհակալություն հրավերն ընդունելու և ներկա գտնվելու համար։ Ռուբեն, այն մարդիկ, ովքեր առաջին անգամ պետք է տեսնեն այս ֆիլմը, և անցել է մոտ 15 տարի փաստորեն արտադրությունից ու ֆիլմի պրեմիերայից հետո, ինչին պետք է հատկապես ուշադրություն դարձնի այսօրվա կինոդիտողը, ինչ հայացքով պետք է դիտի, կա ինչ-որ մի բան, որ կուզենայիր խորհուրդ տալ։ Սա մի թեմա է, էմիգրացիայի մասին մի թեմա է, որ մեր ժողովրդի հետ ոնց որ սոսնձվել է և իր հետ գնում է, և այսօր էլ մենք դեռ այդ խառնարանի մեջ ենք, այդ էմիգրացիայի մեջ ենք կապվում, այնպես որ ինքը իր ասելիքով և իր թեմայով ժամանակավրեպ չէ, որտեղ հենց այսօրվա պատմությունն է, ու ես կարծում եմ, հույս ունեմ, որ այս ֆիլմը շատ արդիական կլինի նաև այսօր։ Ցավոք սրտի։ Ցավոք սրտի այս դեպքում։ Շատ լավ։ Նարինե, պետք է խնդրեմ շատ համառոտ ներկայացնես ֆիլմի անցած ուղին, հա, այս 15 տարիների ընթացքում, ինչ ճանապարհ է անցել, ինչ ցուցադրություններ է ունեցել, այնուհետ արդեն դիտենք ֆիլմը։ Քանի որ արդեն այդքան ժամանակ է անցել, 15 եւ ավել տարիներ, ֆիլմը սկսել է նկարահանել 2003 թվականին, բայց քանի որ ժապավենով էր նկարվում, 2 տարի տևեց ավարտը, արտադրությունը, և այս տարիների ընթացքում բազմաթիվ երկրներում, տարբեր դահլիճներում, տարբեր հարթակներում, փառատոններում ցուցադրվել է ֆիլմը, արդեն անգամ դժվարանում եմ թվարկել և հիշել, որտեղ այդքան տարիներ են անցել, բայց բավական բուրըն հետաքրքիր ճանապարհ է անցել։ Շատ լավ, որպեսզի մեր հանդիսատեսին էլ հասկանալի լինի, թե ինչի մասին ենք խոսում, ես առաջարկում եմ դիտենք ֆիլմը, ապա վերադառնանք տաղավար և շարունակենք մեր քննարկումը ֆիլմի մասին։ Առաջին եթերում չտեսնված կինոն է, հիմա դուք դիտելու եք Արահետ լիամետրաժ խաղարկային ֆիլմը, նկարահանված 2005 թվականին, բարի դիտում, կհանդիպենք ֆիլմի ավարտին։ Առաջին եթերում չտեսնված կինոն է, մենք դիտում ենք Ռուբեն Քոչարի Արահետ լիամետրաժ խաղարկային ֆիլմը, նկարահանված 2005 թվականին, չտեսնված կինոյի տաղավարում հյուրընկալել ենք ֆիլմի հեղինակ Ռուբեն Քոչարին և Նարինե Քոչարին, եւս մեկ անգամ շնորհակալություն մեր տաղավարում հյուրընկալվելու համար։ Այդպիսի մի հարց, ես միշտ փորձում եմ հնարավորինս խուսափել անձնական հարցերը քննարկելուց, հատկապես մասնագիտական հարթակում, եւ այդպեսին եմ համարում չտեսնված կինոյի հարթակը, բայց այդ ամենը միշտ տակտիկ է։ 2005-ից հետո դուք բավականին ֆիլմեր միասին արեցիք, եւ ինչպես է հնարավոր ամուսիններ լինելու հանգամանքը տեղափոխել արդեն արտադրական պրոֆեսիոնալ դաշտ, որովհետեւ միշտ չի, որ լավագույն ընկերը կամ ամենամտերիմ մարդը նկարահանման հրապարակում նույնչափ կարևոր նշանակություն ունի, որքան որ կյանքում է, չէ՞, շատ խիստ հաշվարկված արտադրական process-ը։ Ռուբեն, հարցին զեղված։ Ճիշտ ասած, ես չեմ էլ պատկերացնում հիմա ուրիշ ճանապարհ, և ես կարծում եմ, որ սա Աստծո կամքն էր երևի, մեր կապը իրար հանդիպելը, որովհետև ես հիմա, երբ որ հետ եմ նայում այդ անցած ուղին, հասկանում եմ, որ առանց պրոդյուսեր Նարինե Քոչարի ինձ համար շատ դժվար կլներ, նույնիսկ այնքան դժվար, որ նույնիսկ վախենում եմ ասել, նույնիսկ անհնար պահեր կլնեին, որտեղ միշտ ստեղծագործողին պետք է կողքին մի նեցուկ, մի մարդ, որը քո գործի մեջ էփող լինի, գիտեք, կողքից պրոդյուսերը շատ ավ հասկացողություն է, բայց երբ որ մի ընտանիք է, այս դեպքում ոչ թե ընտանիք, ես հին նկատյունն եմ ամուսնական, այլ ֆիլմի իմաստով սա ընտանիք է, և մի ընդհանուր գործի համար եմ պայքարում, այստեղ սկսվում է մի ուրիշ դաշտ և մի ուրիշ հաճելի կյանք, որտեղ խոսում ես և կրվում ես մի բանի համար։ Օրինակ, ինձ համար շատ զարմանալի է լինում հիմա, ասեմ, ուրիշները թող ուրիշ ձևի չհասկանան մեր հանդիսատեսը, որ մեկ էլ ասում են մասնագետներ են տան ապրում, մեկը բժիշկա, մեկը ասենք կինոյի աշխատող, ինչ կապ ունեն իրար հետ, զարմանում են, ոնց են ապրում, ինչ են խոսում իրար, հատկանում եք, կամ ուրիշ մասնագետներ տարբեր, իմոտ նես տպավորությունն է, որ պետք է նույն ասպարեզի մարդ լինի, որտեղ տունը, մեզ համար տունը և դուրսը, ընտանիքը և մեր աշխատանք, արդեն դա մի հասկացողություն է դարձել,
Այսօր նաև անգամ մի նոր գործի մեջ էլ եմ մտած եւ աշխատում եմ, բայց սա ես հիմնել եմ համարում։ Սա ոնց որ էլի մենք ենք միասին, ոնց որ կոպիտ ասած երկու գլխանի կենտրոնում ասին է խոսքը։ Կինո արտադրող։ Կինո արտադրող։ Նարինե, խնդրեմ։ Բայց ես ավելացնեմ, որ Ռուբենի հետ այսքան տարիների ընթացքում տասնյակից ավել ֆիլմեր ենք արել, բայց կեսից ավելին արել ենք այն ժամանակ, երբ որ ընդհանրապես չենք պատկերացնում, որ սենց զարգացում կունենա։ Նկատի ունեմ, մենք սկզբում աշխատել ենք բավական երկար, եղել են կոլեգաներ, համագործակցել ենք եւ հետո նոր է ոչ թե հակառակն է եղել, այլ հետո է տենց զարգացել։ Ինձ որ անցել ենք այդ փուլը։ Շատ բարի։ Ռուբեն, մենք երբ խոսում ենք սկզբում ֆիլմի մասին եւ սյուժեի եւ ընդհանուր առմամբ երբ ներկայացրեցիք ֆիլմի անցած ճանապարհը, պարզացա, որ բավականին մեծ քանակով ցուցադրություններ ունեցել է։ Որքանով է ձեզ այս խնդիրը հասկանալի աշխարհի մյուս ներկայացուցիչներին, այլ քաղաքացիներին, որքանով է հասկանալի միգրացիայի եւ հայի այդ ձգտումը դեպի Հայաստան, բայց պարտադրված լինելու այլ երկրում ապրելու հանգամանքը։ Ես ասեմ, կես կարծում եմ մեր դարը 2000-ականից նամանավան սկսած ամբողջ աշխարհն է այդ վիճակում։ Ամբողջ աշխարհը շարժման մեջ է, գնում են, գալիս են, բայց ասեմ, շատ մոտ էին ընդունում Լատինական Ամերիկայի ժողովուրդը, որտեղ նրանց մոտ ըստ երևույթին էմիգրացիան շատ ավելի է զարգացած, բայց ասեմ, այդպես տեղ չի եղել, անկամ Եվրոպայում ենք, Ֆրանսիայում ենք ունեցել ցուցադրում, դալիճ ենք ունեցել, Անգլիայում ենք ունեցան։ Անընդ չեղա, որ ինչ որ մեկի համար դա լիներ։ Ես հայերի մասին չեմ ասում, այլ որ տեսնում է, միանգամից հասկանում է ինչի մասին է խոսքը եւ ամբողջ հուզականությունը միանգամից է ընկալում։ Օրինակ ես ասեմ, Հայաստանում երբ որ ցուցադրվեց ֆիլմը, մեր հայաստանցիները, որը քլճուն էին էմիգրացիայի հետ այդքան կապ, ընդհանրապես ընկերներ ունեն, իրանք այտենց չկարողացան ընկալել այս ֆիլմը։ Ոնց որ օրինակ հիմա կընկալ են։ Այ հիմա ես կարծում եմ, այս տարիների մեջ էմիգրացիան ավելի խորացավ մեր ժողովրդի մեջ, հիմա շատ ավելի ընկալելի կլինի։ Եվ ասեմ, իրա թեման եւ պատմությունը շատ արդիական է։ Այսօր է նույն վիճակում ենք, ոնց որ բան չի փոխվում մեր կյանքում, ցավոք էլի։ Շատ լավ։ Նայն ես քեզ այս ֆիլմը դիտելիս հանդիսատեսի մոտ վերաբերմունքը կարող է անմիջապանորեն առնչվել եւ ցանկացած մեկին, ով պատրաստվում է գնալ այդ քայլին, այսինքն լքել հայրենիքը, կարող է դա եւս մեկ անգամ մտածելու տեղիք տալ։ Ըստ քեզ ունի նման խնդիր այս ֆիլմը։ Անշուշտ, որովհետեւ երբ որ ֆիլմը դիտում էին շատերը, օրինակ սենց մեկնաբանություն են արել, ինչու է Ամերիկա, Հայաստանը ավելի գեղեցիկ է ներկայացված, քան ասենք Լոս Անջելեսը, Երևան ավելի գեղեցիկ է ներկայացված, ու կա տենց բան, եթե նայեք ամերիկյան ֆիլմերում մենք տեսնում ենք Ամերիկայի մի NPC մաս, որ Հայաստանից գնացած շատ գաղթականներ ցավոք չեն տեսնում այդ, եւ իրանց համար սա, քանի որ նկարվել է էմիգրանտի աչքերով, այդ ամենը տեսած մարդու աչքերով, այսինքն այնտեղ չես տեսնում այդ ճոխությունը, այն ամենը, եւ աչքիդ միայն քո հայրենիքն է, եւ ինչքան էլ այնտեղ հասնես լավ պայմանների, մեկը ոդքի տակ գետինը քոնը չի։ Եվ այդ զգացողությունը այս ֆիլմի ամբողջ ընթացքում կա, ինքը այնտեղ գտնում է, իր սերն է գտնում, գտնում է ինչ-որ բաներ, բայց մեկը ինքը չի հասկանում, երազում է որտեղ է, եւ այդպես էլ չի համակերպվում նրա հետ։ Բայց այդ լավ կլինի, որ կանխի շատերը։ Նա հիմա որ հիշեց, շատ լավ բան հիշեց, որ ասում են Հայաստան ավելի սիրուն է, այդ ասողները հայեր չէին, որտեվ այդ ֆիլմի վրա շատ ամերիկացիներ են աշխատում, մոնտաժի բանի, ամերիկայի կինոյի մարդիկ էին, եւ նայում են, ասում են, ո՞նց եք նկարել, Հայաստանը այսքան գեղեցիկ է, Ամերիկան այդքան գեղեցիկ չի, բայց ասում են, հատուկ չեն կարել, մենք նկարել ենք այն, ինչ որ կա։ Եվ իսկապես տենց է, այդ ամերիկյան ֆիլմը, որ նայում եք, այնպես գլամուրնի սարքում են, ասում ես, էս հիշ երկիրը, բայց մի հատ գնա տես, այտենց է, որ հասկանում եք, ես դրա համար շատ կուզենայի, որ մեր կինոյում էլ մեր երկիրը իսկապես ցույց տրվի այնպես, ոնց որ կա, այնց ոնց որ կա, ինքը այնքան գեղեցիկ է դառնում, որ անսպասելի, մանավանդ երբ որ փոքր ես նայում, մի աչքով նոր ես հասկանում, ես ինչ գեղեցկության մասին է խոսքը։
Եթե նույնիսկ ավելորդ հարդարելու կարիք չկա, չէ՞։ Ոչ մի բան չկա, դրան ենք մեր կաֆեներում նկարենք, հետո այնտեղի կաֆեում էլ ենք նկարել։ Մերը հազար անգամ գեղեցիկ։ Այն էլ պատկերացրեք այդքան տարիներ առաջ, հիմա 2015 տարի։ Այո։ Ռուբեն, դու եւ Նարինեն էլ ունեք փորձառություն դրսում ապրելու, հա, երկար տարիներ ոչ թե ֆիլմի նկարահանումն էլ ապրել եք։ Կարող ենք ասել, որ սա որոշակիորեն ինքնակենսագրական մոտիվ ունի իր մեջ կամ ալտեր էգոյի անպայման, անպայման, որտեղ հերոսը, որը հարություն կերտեց, այս հերոսը շատ բաներով է կապված ինձ հետ, որտեղ ասեմ, որ ֆիլմի գաղափարը հենց իմ մոտ ծնվեց, այնտեղ ապրելով, եւ այդ կարոտ ախտի մասին, որ ասում են, բայց ախտը ասում ես ոնց է դեղա, չէ՞, ինչու՞, այդ կարոտի զգացողությունը, ես ասեմ, երկու անգամ եղավ ինձ հետ այդ դեպքը, շատ կուզենայի պատմել, որից ծնվեց ֆիլմը։ Ցիլով դե, եւ շատերը, որ գնում գալիս են եւ գիտեն, այնտեղ մի կտոր կա, երբ որ Փասադենա այդ գալիս է Լոս Անջելոս, հերվում Դաունթաունն է Երևում, իրանց կենտրոնը։ Ես գալիս է գիշեր ու մեկ է տեսա, որ այդ Դաունթաունտեղ տեսա Երևանը։ Ես ցույց չեմ ասում, անկեղ տեսնում եմ օպերան, բամոցը Կասկադից վերևից նայես։ Համար դες ինչ էր։ Այդ մի շոկ էր, բայց իրական տեսա։ Իսկ երկրորդը գործից դուրս եկա աշխատանքից, իմ աշխատանքը տեղից տունը շատ մոտ էր։ Սենց գնում եմ մեքենայով, քշում եմ ու տեսնում եմ չեմ կարողամ տունս գտնեմ։ Ուր գնամ, ո՞նց գնամ, բոլոր խաչմերը գիտեմ, ճիշտ քշում եմ մեքենաբան, չեմ կամ, ասում եմ այդ գոնե Թումանյան փողոցը որ գտնեմ, տունս կգտնեմ։ Այդտեղ հասկացա, որ ես մի հատ այնտեղ եմ, որտեղ ոչ Թումանյան փողոց կա, տունը հասկացողությունը արդեն։ Սրանք այն բաներն էին, որը ոնց որ բերեցին այս ֆիլմին։ Իհարկե, այս ամենի չա անցելա։ Ես կարծում եմ, որ հենց այդ կարոտ ախտի զգացողությունը, այդ նոստալգիայի զգացողությունը ֆիլմը շատ հզոր ձևով փոխանցում է, եւ այդ անհանգստությունը միանշանակ զգալի է, եւ կարծում եմ ցանկացած մեկը, ով Հայաստանում է, մի այլ կերպ կընկալի խնդիրը, իսկ ով ապրում է դրսում, այսպես փոխահայ է, մի այլ կերպ կընկալի, բայց երկուսին էլ միանշանակ միավորողը հենց այդ հույզն է լինելու, կարոտը եւ սերը դեպի հայրենիքը։ Նայնա, ես կուզենայի մի փոքր խոսենք նաեւ ֆիլմի արտադրական ընթացքի մասին, որովհետեւ մի բան է, երբ դու Հայաստանում ես նկարահանում կինո, որտեղ հնարավորությունները ֆիլմի նկարահանման շատ անձնական պայմանավորվածությունների միջոցով էլ կարելի է ձեռք բերել, հատուկ թույլտվություններ պետք չեն, բայց մի բան է, երբ դու այդ նկարահանումները փորձում ես իրականացնել այնպիսի երկրում, որը ամերիկան է այս պարագայում եւ ունի իր հստակ օրենքները նկարահանումից մինչեւ արտադրական process։ Ոնց դա ստացվեց, այդ մասին մի փոքր կուզենայի խոսել։ Ես ինձ իրավունք կվերապահեմ խոսել դրա մասին, չնայած որ ես նոր էի հայտնվել եւ իմ առաջի քայլերն էին ֆիլմում, բայց տենց ճակատագրի բերումով ներկա եղա եւ վեցի այդ ամեն ինչի մեջ, եւ հենց դա մեծ փորձառություն էր ինձ համար, պրակտիկ դաշտում տեսնել այդ ամեն ինչը։ Դրա համար հիմա կխոսեմ ոչ թե որտեվ ես եմ կազմակերպել, բայց որ եղել եմ ականատես, թե ինչպես է արվել ամեն ինչը։ Այո, բավական բարդ էր, որովհետև նկարահանումները, քանի որ ժապավենով էր նկարվում, չես կարող ուսի դնել կամերան ու գնալ փողոցում, սենց գողտրիկ մի պահ նկարել, կար բավական մեծ նկարահանող խումբ, մեծ մեր մասշտաբներով, Ամերիկայի համար շատ փոքր խումբ, ասենք 20 հոգի մաքսիմում, բայց չես կարող հենց այնպես գնալ ու դնել, որտեղ միանգամից գալիս է ոստիկանությունը, դրա համար նախապես ձեռք են բերվել բազմաթիվ թույլտվություններ, որպեսզի նկարանես, ասենք հենց տվյալ քաղաքում այսինչ օրից, այսինչ ժամը, օրինակ այդ ֆրիվեյի մայրուղի տեսարանում փակվել էր մի ամբողջ գիծ եւ մի քանի ոստիկանական մեքենաներ ամբողջ օրը հսկում էին, որովհետեւ դա շատ վտանգավոր է, գիտեք, այդ արագությունները, եւ այնտեղ ոստիկանական մի շարքը փակել էին, որպեսզի մենք կարողանանք գոնե այդ աչ կողմով քշել, չէին կարող ամբողջ ֆրիվեյի իհարկե փակել, ինչպես անում են ամերիկյան ֆիլմերում, բայց գոնե այդ մի շարքի թույլտվությունը ստացվեց։ Նաև հետաքրքիր պատմություն կար, որ մեզ տվել էին թույլտվություն մի համայնքում նկարելու, բայց ինչ որ այդ կետից փոխվում էր ու քաղաքը փոխվում էր, եւ մենք չգիտեինք, կանգնել էինք այդտեղ եւ եկան, ասին թույլտվություն է, որ ցույց տվեցինք, ասին, որ դա դրա մեջ չի մտնում, այս հատվածն է, եւ այդ ամենը շատ խիստ հսկվում ա, վերահսկվում ա այնտեղ, այդ առումով բավական բարդ էր, բայց նաեւ շատ մեծ փորձառություն էր, եւ հայ ֆիլմից մեծ խմբով մեկնեցինք Միացյալ Նահանգներ, որ խոսում են ֆիլմ են կարել, դե զարմ է, ո՞նց է կարել, դա
պետք է այնտեղ մարդ ունենաս, պետք է այնտեղի բաներ ունենաս, որ կարողանաս այդ ամեն ինչի մեջ պտտվել։ Հատկապես երբ որ խոսքը վերաբերում է ժապավենով, այսինքն մեծ կինո, իսկական կինո խցիկով նկարահանումների, լույսի վիդեոնկարը։ Լույսը աշխատում, բանը աշխատում։ Հետո մենք շատ գիշերային տեսարաններ ունենք, գիշերը լույսերը վառում ես, սա հավաքվում են։ Հասկանում եք ինչ է։ Մեր խոսքով անցանք։ Նաև արտադրական իմաստով այս ֆիլմը շատ խորհրդանշական է, որովհետև հաղորդման սկսելուց առաջ մենք խոսում ենք, որ 2005 թիվը փաստորեն հայկական կինոյի համար ոչ լավ իմաստով, բայց խորհրդանշական կարևորություն ունի, հայ ֆիլմը փաստորեն փլուզվեց, հա, եւ այդպես առաջացան այլ արտադրող ընկերություններ, որոնք այդ գործառույթը վերցրեցին, եւ սա փաստացի հանդիսանում է վերջին ֆիլմերից, եւ գուցե նաեւ վերջին լիամետրաժ խաղարկային ֆիլմն է, պետք է ստուգել այդ փաստը, հետաքրքիր է։ Այդուհանդերձ ես կուզենայի հենց խոսենք, ինչու որոշեցիք ֆիլմը նկարահանել ժապավենով եւ ինչ բարդություններ ունեցաք հենց ժապավենով աշխատելու համար։ Եւ արդյոք դրանից հետո նկարել եք այդ ժապավենով ֆիլմ, թե ոչ։ Վերջացավ դրանը ավարտել։ Ոչ, մետամորֆոզը մի Ինչ է։ Մետամորֆոզը Ահա, ճիշտ է։ Մետամորֆոզն էլ ենք նկարել ժապավեն, ուղղակի դեռ 16 մմ-ով նկարեցինք։ Հա, ճիշտ, 16-ով նկարեցինք։ Հա, բայց արդեն այդ տեխնոլոգիան գիտեինք։ Այսինքն բանը Եվ արդեն հայ ֆիլմի հետ չէր առանձին մասնավոր։ Հա, ինչն էր, որ նախ ես կարծում եմ, որ իսկապես սա վերջն էր, թե կնայենք ավելի կստուգենք, բայց դիմոտ տպավորություն է, որովհետև հետո չեմ հիշում։ Բայց այդտեղ ինչն էր հետաքրքիր, որ տեխնոլոգիաների այս անցման ժամանակ էր։ Հիմա օրինակ որ ասում եք ժապավենով ինչու, այն ժամանակ վիդեոն այդտեն զարգացած չէր։ Այդ որակը չուներ վիդեո կամերաները։ Դրա համար ժապավենով նկարեցինք, որ մենք ունենանք որակ եւ իսկապես ժապավենը ուրիշ էր այն ժամանակները։ Բայց ի՞նչն էր հետաքրքիր, որ հետո պիտի գա մոնտաժային շրջանը։ Մոնտաժը ժապավենը դա մի ահավոր պատմություն է։ Ընդ որում կոդակ էինք նկարում, հիմա այդ կոդակի համար հատուկ գործիքներ է պետք, այդ բոլորը բերեցինք, որ Հայաստանում անենք, որ քիչ էժան նստի մեր վրա մոնտաժը։ Հետո երբ որ մոնտաժ արած արդեն տարանք, որ կոպիա տպենք, դա զարմացան, ասեն, «Ես ինչ եք մոնտաժ արել, այսքան տանջին»։ Ո՞նց։ Բայց արդեն բրծել է, վերջացել է, չկա դա։ Այսինքն ժապավենը անցկացնում են վիդեո, վիդեո մոնտաժանում, հետո վիդեոից տպում են ժապավեն, եթե ուզում ես։ Բայց ասեց արդեն չենք էլ տպում ժապավեն։ Թվային կրիչներով արդեն թվային կրիչ է դառնում, եւ բայց հիմքը ի վերջո ժապավեններ, որտեղ որակ էր, բայց շատ արագ, մի տարի, երկու տարվա մեջ մեկ էլ հայտնվեցին արդեն այնց վիդեոներ, որ արդեն ժապավենը դարձավ անիմաստ։ Երևի լավ է եղավ, որտեղ այլապես չենք էլ կարող դրա տակից դուրս գալ։ Ժապավենը շատ մեծ ծախսեր է։ Նկատնակ բյուջեի մասով։ Հա, բյուջեն արդեն շատ լավ էր, որովհետև գնալով էլ այնքան որակը, այսօր այնպես որակա դարձել, որ արդեն չես կարող տարբերել ժապավենից։ Շատ լավ։ Ես երբ առաջին անգամ էի նայում ֆիլմը, ինձ միշտ հետաքրքիր էր, թե ինչպես եղավ, որ որոշեցիք օգտագործել եւ վավերագրական նկարահանումներ եւ համադրել դրանք խաղարկային տեսարանների հետ։ Այսինքն, եթե հանդիսատեսը վստահաբար ուրախալի եղավ եւ տեսա, որ բավականին շատ տեսարաններ, հենց հատկապես գիշերային տեսարանները մեքենայում ամբողջությամբ վավերագրական սկզբունքով նկարահանված նյութեր են, եւ ելի շատ տեսարաններ կան, որոնք որ վավերագրական։ Ինչպես որոշեցիք, որ վավերագրական այդ մենակ է տաքսու միջի տեսարաններն են։ Այն էլ վավերագրականը այդքան էլ վավերագրական չի իմաստ, այն իմաստով, որ դե 1000 մարդ էր նստում այդ տաքսին, մեր ընկերը, որը շատ հետաքրքիր երաժիշտ է, տաքսի էր քշում Ամերիկայում, իր մեքենայի մեջ տեղադրեցինք, ու բանը նա ով կնստի խոմ, հատուկ չենք հրավիրում։ Այդ դրանով ինքը վավերագրական է։ Իրական կերպարն է։ Հետո պետք է համաձայնություն վերցնենք, նկարենք թե չէ, շատերը չեն համաձայնվում, բայց այդքանով ինքը վավերագրական դարձավ, եւ ինձ համար շատ հաճելի էր, որ բոլորը խոսում էին այն թեմաներով, որը իսկապես իմ սրտից էր։ Ես էլ կարա, բայց նախախնամություն։ Այո, ես բայց հատուկ չեմ ասել։ Իրանք խոսածել ու ես տեսել եմ, որ սա ավելի լավ է, քան թե ես կառաջարկեի։ Իրանք ավելի մոտեցան թեմային, եւ շատ հետաքրքիր կերպարներ էին։ Ինձ համար է շատ զարմանալի էր, որ Ամերիկայում ասես մարտիկ են ապրում, եւ տենց են նայում այդ երկրին։ Այն մեկը փողի մասին, որ խոսում է, դա գեղեցիկ է խոսում։ Ում բերեիր, այդպես չէր խոսի։ Մի խոսքով կան բաներ, բայց գիշերային տեսարաններ էլ ունենք, որը դա պաստանովկա հանդիպումները, բաները, դրանք շատ դժվար նկարվող բաներ են։
Amerikom լույս վառեց գիշերով, եթե գիտեք ինչա նշանակում, ոնց որ ասես այն պատը իրանց Մեքսիկա էր, քանդել են, այդպես մի հատ բանա, ինչ պատմություն, հերչ, բայց արեցինք։ Շատ բարի։ Նարինա, ժամանակակից կինոյում նաև եւ հատկապես կոմերցիոն ժամանակակից հայկական կինոյում մի տեսակ ռիթմը փոխվել է, պատմություն պատմելու ձևը, ընթացքը, արագությունը փոխվել է։ Եթե նույնիսկ համատության մեջ վերցնենք հենց նույն Արահետ ֆիլմի հետ, բավականին այդպես դանդաղ կոտ, իր ընթացքը ունեցող, իր ուրույն ձեռագիրը ունեցող սահունություն ունի այս ֆիլմը։ Ըստ քեզ որքանով է ժամանակակից հայ կինոսերին այս տեսակի կինոն դեռևս հասկանալի։ Եվ արդյոք մենք ունենք խզում մի ամբողջ շրջանի մեր կինոյի եւ այսօրվա մատուցվող կինոյի արդյունքում փոխված ռիթմի զգացողության միջև։ Դուք նկատի ունեք ասելով կոմերցիոն կինո։ Նկատում եմ այն ֆիլմերը հիմնականում, որոնք որ կինոթատրոններում ցուցադրվում են։ Ես այդ կոմերցիոն, որ ասում ենք, մեր մոտ ինչ-որ բացասական բան է գնում կոմերցիոնի հետ կապված, չէ՞, սովորաբար։ Չէ, ես բացասականապես ոչ մի բացական բան չունեմ։ Ես այդպես չեմ ընդունում, որտեղ արագ շահույթ ապահովելու ձգտում ունեցող ֆիլմեր։ Որովհետև կա կոմերցիոն եւ կոմերցիոն հաջողություն ունեցող, որը կարող է լինի նաեւ նույն Արահետ ֆիլմը, կարող եմ ասել, որ բավական կոմերցիոն հաջողություն ունեցավ Միացյալ Նահանգների իր արտադրողը, շատ գոհ մնաց, որովհետև բազում դահլիճներ լցրեց տարբեր նահանգներում, տարբեր հայկական համայնքներում, եւ եթե այդպես վերցնենք, ինքը կոմերցիոն ֆիլմ է, թե չէ, եթե ունեցավ կոմերցիոն հաջողություն, ավելի արտ ֆիլմ է, բայց ունեցավ կոմերցիոն հաջողություն, եւ ես այդ ձևակերպում չեմ ընդունում անել կոմերցիոն կինո, որտեղ ոչ ոք երաշխավորած չի կարող երաշխավորել, որ նկարելով կոմերցիոն կինո կունենա կոմերցիոն հաջողություն։ Ճիշտ է, այդ առումով ավելի շատ գալիս է հեղինակի ոճից, չեմ կարծում, որ տարբերությունը ժամանակն է կամ կոմերցիոն ոչ կոմերցիոնը, եւ այդ էլ գալիս է արդեն հերոստատիտողի հանդիսատեսի, չեմ ուզում ասել որակից, բայց հիմա շատ են ասում, որ էսա պահանջում հանդիսատեսը, դրա համար ենք այսպես նկարում, ես այդ ձևակերպումն չեմ կարողանում ոչ մի ձև հասկանալ, որովհետև ինչ որ տաս, այդ էլ կնայի հանդիսատեսը եւ ինքը կարող է ընտրի, բայց ասել, որ միայն սա ա ուզում ու սա մատուցել, նկատի ունեն ասելով, որ կոմերցիոն սիրում են սենց արագ ֆիլմեր կամ բան, չեմ կիսում այդ տեսակետը։ Շատ լավ, Ռուբեն, դու ինչ կարծիք ես, ինչ հետաքրքիր նաև քո պատասխանը։ Իհարկե ժամանակները փոխվում են, արագությունն էլ է փոխվում, մտածելակերպն էլ է փոխվում, բայց իրանք էլի մնում են։ Կա որ պատմությունը պիտի նստես նայես, կա որ պիտի կարող ես խանութում բան սարքես, ականջի փոճով նայես, դա էլ է ինչ որ մի ձև, կա որ ասկի որ չնայես է կլնի, այդ էլ է, չէ՞, ձև, հասկանու՞մ եք։ Դրա համար տարբեր են մոտեցումը, եւ դրա համար ես կինոդահլիճը շատ եմ սիրում եւ հերոստատեսությունը կինոյի համար ինձ համար մի տեսակ ցավագույն տարբերակը չէ։ Չէ, հա, որտեղ երբ որ մարդ գալիս է կինոթատրոն, նախ պատրաստ է անցնելու քեզ, դա շատ կարեւոր է։ Եվ հետո արդեն լույսերը երբ որ հանգցնում ես, իրան վերում ես քո աշխարհը։ Իսկ տանը դու չես կարող իրան վերես, ինքը իր աշխարից մի ծակից նայում է, կարող է չնայի, այստեղ ամեն ինչ փչանում է։ Օրինակ հիմա մի ֆիլմ եմ արել, որը չեմ ուզում անունը տամ, հետո կխոսենք դրա մասին, բայց իր ֆիլմի ամբողջ մի 5 րոպե, այդ դա մեծ բան է, չէ՞, չափը, կինոյի 5 րոպե։ Գնում եմ միայն նրա համար, որպեսզի ես հանդիսատեսին բերեմ այն վիճակին, որպեսզի հետո ֆիլմը կարողանա նայի։ Բայց դրանք կարևոր են։ Մարդը որտեղ գալիս է արագ, այսօրվա ռիթմը ուրիշ է, հիմա որ ավելի ահավոր է, հատ պատերազմ եկավ մեր գլխին, հիմա այդ ինչ կինո պիտի անենք, որ մարդը կարողանա նայի, հասկանում եք։ Հələ այն ժամանակ էլ պատերազմ ունենք։ Մենք չոր մենք պատերազմ չենք ունեցել, մենք միշտ ենք եղել պատերազմի մեջ։ Միտեղ լավ ենք պատրաստվել, միտեղ դիմացել ենք, միտեղ չենք դիմացել, բայց էլի պիտի դիմանանք, ասենց գնում գալիս են։ Եվ մեր կինոն է պիտի գնա այդ ճանապարհով։ Ես կուզենայի, որպեսզի այ ժամանակի կինոն նայեր մեկը եւ հասկանար, թե ոնց են ապրել այդ ժամանակ, այդ ժողովուրդը ինչ ռիթմով է ապրել։ Այդ շատ քրքիր է, ասում, պատերազմի թե ընկալման եւ թե ձեւի փոփոխման իմաստով։ Երբ մենք խոսում ենք 5-րդ սերնդի պատերազմի մասին, նկատի ունենք
միայն տեխնիկական հնարավորություններն ու ձևերի տարբերությունը, այլ նաև որոշակիորեն հենց այն, որ շատ հաճախ մենք պատերազմը ուղիղ եթերի սկզբունքով հետևում ենք տների ու նստած կամ ինչ-որ մի տեղ ունես, այսինքն դու հնարավորություն ունես ուղիղ միասմամբ հետևել, թե ինչ վիճակի մեջ եւ ինչ ընթացքի մեջ է։ Դա բնականաբար պիտի փոխի իմ կարծիքով կինոյի մասին ընկալումը եւ կինոյի հանդեպ վերաբերմունքին ընկալումը։ Շատ, ահա որ պետք է փոխի։ Եվ այդ դեպքում իմ հարցը հետեւյալն է, ես ինչ ճանապարով եւ ինչ մոտեցմամբ մենք պիտի փորձենք նորից այս ամբողջ բարդ իրավիճակը հաղթահարելուց հետո մոտենալ կինոյին, արվեստին, եւ որը պետքա լինի ժամանակակից կինոյի խնդիրը, եթե սահմանելու հնարավորություն ունենանք։ Ես կարծում եմ, մեր մտածելակերպն է կարեւոր, պետք է ավելի զտվի, ավելի զուլալվի։ Իմ խորին համոզմունքն է, որ մենք իրավունք չունենք փորձելու անել ֆիլմ, որը պետք է նմանվի եվրոպական ֆիլմին կամ ամերիկյան։ Մենք պետք է անենք մի ուրիշ ֆիլմ, որտեվ մեր հոգեբանությունը եւ մեր աշխարհայացքն է ուրիշ, մեր տարերն են ուրիշ։ Մենք ոնց կարող ենք նույն ձևի ֆիլմ անենք։ Ոչ է հնդկական կարող ենք նկարենք, ոչ է սերիալներ։ Այսինքն մենք պետք է կարողանանք անել այն, ինչ որ հատուկ է հային։ Եվ միտեղ ես ասել եմ ու շատ կուզենայի այսօր էլ խոսենք դրա մասին, որտեվ մեր կինոյում ունենք երկու մի այնց հզոր սյուներ, ինչպես իննա Փարաջանովը եւ Փելեշյանը։ Հիմա բոլորս ասում ենք, հա, գիտենք, բան, բայց այնտեղ չի, գիտենալը քիչ է։ Ահա, ճանաչելը։ Դու կարողանաս, դու ազդեցության տակ բա չեն կգնում։ Բայց ի՞նչ ասես, բայց այդ սյունները ինչի՞ համարա, որ եթե դրա վրա չենք ուզում մի հատ կտուր դնենք կամ հենվենք դրա վրա։ Մեր կողքն են այդ մարդիկ ապրում, հասկանում եք, եւ մենք էլ իբր ծափահարում ենք բան, բայց ես գտնում եմ, որ դա շատ քիչ է։ Մենք դրանք պետք է ընդունենք որպես լեզուներ։ Այս մարդիկ առաջարկել են մեր կինոյի լեզու, հայ կինոյի լեզու են առաջարկել, եւ կարծեմ շատ լավ է հաջողվել, շատ ոնց որ ասում են, կոնկրետ ասվեց։ Բա ու՞ր ենք մենք։ Բա չենք տեսնում ինչ են ասում այս մարդիկ։ Այդտենց էլ կա նկարչության մեջ, արվեստի մեջ տարբեր երաժշտություն կա այդ ձևի։ Կա Երևան Քոչար, հայրս է, դրա համար չեմ ասում, բոլորս ասում են Քաղաք Քոչար, բայց անկալել է ինչի մասին է խոսքը։ Բա ուր է իր ազդեցությունը քո վրա, եթե չի ազդել, ուրեմն դու իրան չես զգացել։ Այսինքն վերարժեվորման, վերանայման, անպայման մենք դե հասկանանք ինչ ունենք, ինչ են մեզ մեր ոնց որ ասած մեր պապաները մեզ տվել, հասկանում եք։ Հիմա ես նայում եմ մեր կինոն, ոչ մի կապ չունի ոչ Փարաջանովի հետ, ոչ Փելեշյանի հետ, բայց պետք է լինի այնտեղ մի բան, չի կարող չլինի, եթե տենց կարիֆեներ ենք ունեցել մեր կողքը եւ ունենք, հասկանում եք, այդ նշանակում է դու ասում ես ու չես տեսնում, ասում ես հա լավ է, այդ քիչ է, լավն քիչ է, մանավանդ եթե դու այդ ասպարեզի մարդ ես։ Երաժշտության մեջ մեծ երաժիշտներ կան աշխարհում, ընկնում են, չէ, դրանց ազդեցության տակ, բայց ազդեցությունը դա վատ իմաստով չի։ Դա է, դու իրանից ազդվում ես, բայց դու էլ հետո քոնն ես դնում, մի աստիճան գնում ես, բայց մենք Փարաջանովը մենք չենք վերցրել իրենից մի բան, որ հենց մի բան էլ ավելացնենք, հենց մի հատ հասնենք, հասկանանք ինչ է, որ ավելացնենք, կտենց մենք հա կմնանք սենց, իրանք էլ հա կմնան վերև անհասանելի։ Այ մեր կինոն պետք է գա դրան հասնի, եւ մեր թեման, մեր խոսելիկը, ինչի մասին ենք խոսում, սա է կարևոր, ինչ ենք պատմում։ Սա ոչ թե միայն նրա համար, որ մենք ժողովրդին ինչ ենք տալու, այտենց մեզ բառը չեմ ուզում ասել, դու քո հոգու խորքում ինչի մասին ես խոսում։ Հիմա այսօր նայում եմ ֆիլմեր, մտածում եմ, արդեն ինչի մասին ես խոսում, այդ աշխարհը գնացել է, ես իմ ուրը ասել 5-րդ ոնց որ ասած պատերազմը վարում, դու դեռ նկարում ես, ես իմ որ թվի կինո, հասկանում ես, դի փոխվի ասելի, իսկ ամենն կարևորը դա մեր ժողովրդի ասելիքն է, ահա է, ինչի մասին պետք է խոսի, ինչ պետք է ասի իր ամբողջ աշխարհին, այս է եկեք գտնենք։ Շատ բարի, շատ շնորհակալություն։ Նարինե, Ռուբենը շատ համառոտ ձևակերպեց, կարծում եմ, այն ամբողջ խնդիրը, որը որ մենք ունենք այսօր որակի, տեսակի, մոտեցման իմաստով։ Այդ դու կուզենայի, քանի որ ինքդ բավականին ակտիվ ես նաև արտադրական process-ների եւ խնդիրների լուծման ճանապարհների որոնման, որն է այն ճանապարհը, որը որ մեզ կբերի այն տեսակի կինոյին, որի մասին խոսում էր Ռուբենը։ Կարծում եմ պետք չի ձգտել
նմանվել եվրոպականին, որովհետև երբ որ շփվում ես շատ պրոդյուսերների հետ, դիստրիբյուտորների հետ, օտարազգի, այդ տեսակետը միշտ իրենցից եմ լսում, որ իրենց շատ հետաքրքրում է քո ազգայինը, ոչ թե մենակայինը։ Այդ յուրահատկությունը իրենց համար շատ կարևոր է, չեմ ասում ազգային, դա տարազի մասին չեմ խոսում։ Հասկանալի է։ Այլ մեր խնդիրը, իրենց ավելի հետաքրքիր է, քան մենք փորձենք իրենց խնդիրը մեր մեջով ասենք վերենք ու ներկայացնենք, որտեղ իրենք դա արդեն անում են եւ շատ լավ են անում։ Ինչի նմանվենք կամ կրկնօրինակենք, եթե ոնց որ ասեց Ռուբենը, մեր ձեռագիրը չամաչենք ներկայացնելուց, մեր ձեռագիրը ունենանք։ Շատ բարի, շատ շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ, որ հյուրընկալվեցիք։ Ես հուսով եմ աղետ կունենանք եւս եւ վերստին հանդիպելու մեր տաղավարում ունենալու հետաքրքիր զրույց ոչ միայն ժամանակակից հայկական կինոյի, այլ նաեւ այն կինոյի, որը թվում է մենք գիտենք, բայց մոռացել ենք։ Շնորհակալություն եւս մեկ անգամ։ Առաջին եթերում չտեսնված կինոներ, մենք կհանդիպենք հաջորդ ուրբաթ, հետեւեք ձեր առողջությանը եւ դիտեք լավ ֆիլմեր։